հարգելի գործընկերներ, մինչդեռ հերթագրման կազմակերպումը, ուզում եմ ձայնը տալ Լենա Նազարյանին մի փոքր հայտարարություն անելու համար։ Խնդրեմ, Տիկին Նազարյան։ Շնորհակալություն։ Քիչ առաջ երկխմբակցությունը Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում առաջադրել է Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը, ինչպես արդեն ասվել է, այս առաջադրումը ֆորմալ բնույթ է կրում եւ մեր նպատակն է ընդհանրմենը սահմանադրությամբ սահմանված որոշակի ընդհացակարգերի լիարժեք ապահովումը։ Մենք կոչ ենք անելու ազգային ժողովին չընտրել վարչապետին այս անգամ, որպեսզի մենք գնանք ազգային ժողովը լուծարելու ճանապարհով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ասում եմ, որ իհարկե մենք պետք է գնանք դեկտեմբերյան արտահերթ ընտրություններին եւ այն բոլոր ընթացակարգերով նախատեսված ուրեմն հարցերը, առաջադրումները, որոնք որ ապահովելու են այդ ընտրությունների կազմակերպում, բնականորեն մեր կողմից անպայման կհարգվեն։ Այժմ հերթագրում հիմնական զեկուցողին հարցերով դիմել